Քանի ես Գոր Վարդանյանի սերիալը ակտուալ այդ կոռուպցիան, մի հատ սքեչ ենք նկարում, անունն է դնում ենք կոռուպցիա։ Ինչպես դա ծերող օրնացի, սիրածս, լիբով զուրա պալուբի շխազնա։ Կուկու Ռուս։ Կուկու Ռուս։ Կու։ Լավ չես արա։ Վարդանյանի վրա տենց հումոր հումորներ եք անում, չեք մտածում, որ պիտի պատասխան տա։ Արա դե որ ասում են նստի նստի էլի։ Խտրում եմ էլի մի տուկալիք։ Նրա աղբերը սող հասկանում եմ ծողոտալը, դուք մեզ հասկացի բերնականի, խաղթում ես անի պտի արձանագրենք դե եմ չկա սավոտալը։ Քեք Գոր Վարդանի վրա հումոր հումոր անում, արա, կայֆալատ եք հնում, հա Կանգրդի ձեզ կթել է կ***ջ, ասեմ իմանը։ Վայ հորը սար, ես մեր ավ, ձրի կնկարվենք ձեր կինոների մեջ, ձրի աղպես։ Եավ։ Նա չէ, ես խարնվ է իրար։ Նա եսի բանա, հա երկիչա, վերջեսը կլիպանես։ Կլիպանես նի կեգիբյան։ Անասում երկիչ։ Երկիչ Ռազմիկամյան։ Ապրես։ Կարո՞ղ եք դեք այդ համեստ երկիչը պետք է բարեստաշա հումոր անեն։ Իրջա հումոր եղե։ Կուկուռուս, ուրբաթորը, Armenia TV-ի եթերում։